պարզվում է, որ իրոք անցած ամսվա գումարով մարդկանց մոտ լույսերի կոմունալները եկել է բավականին ուռճացված ձևով։ Այսինքն, եթե սա լիներ ընդամենը մի քանի հոգու մոտ կամ, ասենք, օրինակի համար տարբեր բաներով, ես կասեի, կմտածեինք, որ լավ, երևի թե մի բան նիտո մեր մոտ ա եղել, բայց դա իրոք համատարած բնույթ ա կրել եւ շարունակում ա կրել։ Ուրեմն ես այս թեմայով մի քանի մասնագետի հետ նաեւ շփվեցի այսօր։ Շատ հետաքրքիր բաներ կան ստեղ թաքնված, ինչի մասին հեսա կխոսամ, բայց մինչ այդ նորից բոլոր այն մարդիկ, ովքեր որ ունեցել են այս խնդիրը, ես կարծում եմ շարունակեք մեզ գրել, մենք փորձում ենք ինվենտարիզացիա անել այդ բաների։ Մի բան ուղղակի, փորձեք այս ամիս հաշվարկով, ովքեր կարող են այդ հաշվարկը անել, հա, օրինակի համար, քանի վատանոց ինչ եք միացնում, ինչ ժամանակահատվածով եք միացնում, մոտավորապես փորձեք հասկանալ։ Եկող ամիս կարծում եմ այս աղմուկից հետո նորմալ ձևով է գալու, բայց այդ ժամանակ կան ասեն, ախպեր, դե կոնդիցիոներ չեք միացրել։